amar. E la sunda țineți în vera spart, e cohoră, mei pari. Și n-a la cap ce lucrezi, vor te vergi un nas a țești. Mi mai ești grâne, mi m-a stomor, u trei la stomor. In hormo, ze hormo. Și n-a la cap ce vor cohaire, dața mei haire. Și n-a la cap ce un abahar. Și n-a la cap ce un mei papa vor ghetă în cumez. Vor coche stau în preză mare. Și n-a la cap ce un chef. Vor gorzeți, eu 7-ero ore, hangestați-vă în dolor gorzelit.
Եվ Եբրայերենում նայեցի բառը հանգստացավ, գիտեք որ նա բառը այդ արմատի շաբաթը։ Այս բառը արմատը շաբաթն է, հանգստացավ, այնպես որ Աստված, որ շաբաթորը պատվիրեց մեզ հրեաների, որ նրանք հանգստանան, այդ շաբաթ բառի մեջ հենց հանգիստ բառն է նաև։ Հանգստացավ ինքը եւ իր բոլոր գործերից։ Եվ Աստված օրնեց 7-րդ օրը ու ինչ արեց? Սրբեց։ Եվ առաջին անգամ մենք Սուրբ Բառը, Գոդեշ Բառը հանդիպում ենք ծննդոց գրքի երկրորդ գլխի 3-րդ համարում եւ տեսնում ենք սրբեց այն, որովհետեւ նրանում հանգստացավ իր բոլոր գործերից, որ նա ստեղծեց եւ արեց։ Սրբեց եւ ինչ արեց? Հանգստացավ։ Լսեք, այս երկու բառերը առաջին անգամ դու տեսնում ես իրար հետ ծննդոցում, սրբեց եւ հանգստացավ։ Եվ կտեսնես ինչքան մեծ կապ ունի սրբությունը հանգստության հետ։ Որ տիրոջ հանգիստը, նրա շնորհքը, որ տանում է մեզ հանգստի մեջ, նա տանում է մեզ նաեւ ինչի մեջ, սրբության մեջ, նա մաքրում է մեր կյանքերը։ Որտեւ տիրոջ շնորհքն է, որ մեզ շատ մեղքերից տանում է ինչի մեջ, արդարության, սրբության, խաղաղության, զորության կյանքի մեջ։ Ամեն։ Ուրեմն առաջին տեղը, որ հանդիպում ես այստեղ սրբություն Գոդեշ Բառը, որը կապ ունի հանգստի հետ, դա ծննդոց գրքում է, որ սրբությունը ինչքան սեր կապված է հանգստի հետ։ Դրա համար եթե մարդիկ ուզում են, որ իրան ժողովուրդը լինի սրբության մեջ, ժողովրդին ինչ ապե հանգիստ, հանգիստ ապե, հենց այդ հանգստի մեջ է գործում տիրոջ շնորհքը, տիրոջ Սուրբ Հոգին, որ գալիս է եւ մեր կյանքերը մաքրում է այն ամեն բաներից, որ մեզ խանգարում է, որ մենք առաջ գնանք։ Հիմա ասենք առաջ, առաջին անգամ, որ հանդիպում ենք շնորհ բառ Աստվածաշնչում, դա ծննդոց 6-րդ գլխի 8-րդ համարը, բայց Նոյը, եւ գիտեք Նոյ անունը ինչա նշանակում եբրայերեն, հանգիստ։ Լսեք, դա էլ է հանգիստ նշանակում, եւ Նոյը Եհովայի առաջ շնորհ գտավ։ Եվ եբրայերեն շնորհ բառը այստեղ օգտագործվում է ինչպես խեն, որ նշանակում է շնորհ, գրավիչ, գեղեցիկ։ Լսեք, Աստծո շնորհքը այնքան գրավիչ է ու այնքան գեղեցիկ, որ մարդկանց ինչ անում, քաշում է դեպի իրեն։ Լսեք, երբ որ դուք խանութ եք գնում ու տեսնում եք մի գեղեցիկ ու գրավիչ բան, ինչ անում դա ձեր ուշադրությունը, գրավում է դեպի իրեն։ Լսեք, Աստծո շնորհքն այնքան գեղեցիկ ու գրավիչ է, որ միանգամից մարդկանց ուշադրությունը գրավում է դեպի իրեն։ Լսեք, երբ որ դու սկսեցի շնորհքը լսել, ինչ կատարվեց քո հետ։ Լսեք, քո հայացքը այն միանգամից գրավեց քեզ եւ քաշեց դեպի իրեն։ Ամեն։ Ուրախ ես դրա համար։ Անցնենք առաջ Եբրայցի 4-րդ գլխի առաջին համարից գնանք մեկ։ Ուրեմն Պողոսն ասում է. զգուշանանք, որ չլինի թե նրա հանգստի մեջ մտնելու մեզ տրված խոստումից ձեզանից որևէ մեկը զրկվի։ Այստեղ Պողոսը խոսքը Եբրայցի ստուգտ ուղղում է հրեաներին, դուք գիտեք սա Եբրայցի ստուգտն է, ուղղում է իր եղբայրներին ասում է. ուրեմն զգուշանանք, որ չլինի թե նրա հանգստի մեջ մտնելու մեզ տրված խոստումից ձեզանից որևէ մեկը զրկվի։ Ինչի մեջ մտնելու? Նրա հանգստի։ Եվ որ հանգստի մասին է դա խոսում, ասենք առաջ, որովհետև մենք ենք ավետիքն առել ինչպես եւ նրանք ովքեր անապատում, որ ժողովուրդը Տերը հանել է, որ տանել նրանց ուր, քանանի եկի, ինչպես նրանք, բայց նրանց օգուտ չբերեց ավետիքի, այսինքն բարի լուրը, այդ ավետարանի խոսքը նրանց օգուտ չբերեց ավետիքի քարոզած խոսքը, որովհետև լսողների մեջ հավատքով չընդունվեց, որտեղ նրանք չհավատացին, որ Տերը կարող է նրանց տանել ուր հանգստի եկի։ Եվ հիշում եք, երբ որ նրանք տրտջացին, անապատում 40 օրվա ճանապարհը դարձավ 40 տարվա։ Եվ շարունակության մեջ ասում են, բայց մենք, ասա մենք, որ հավատացին մտնում ենք հանգստի մեջ, ջան։ Ամեն։ Բայց մենք, որ հավատացին, ինչ ենք անում, մտնում ենք այդ հանգստի մեջ։ Նրանք չհավատացին եւ չմտան, մենք հավատացին, լսեցինք այդ բարի լուրը, ավետիքը ու մտնում ենք դրա մեջ, ինչպես ասաց, թե ինչպես երկվեցին բարկության մեջ, թե չպիտի մտնեն իմ հանգստի մեջ նրանք, ովքեր 20 տարեկանից բարձր բոլորը անապատում
մեռացելուքան, թե գործեն աշխարհի հիմնադրումից ավարտված է, որտեղ Աստված ավարտեց ու հանգստացավ ու ժողովրդին ուզում էր մտցնել իր հանգստի մեջ։ Բայց դա այն կատարյալ հանգիստը չէ, ինչ որ Աստված պատրաստել է։ Հիմա նայեք հաջորդ համարը, որովհետև միտեր 7-րդ օրվա համար այսպես է ասում, եւ Աստված 7-րդ օրը հանգիստ արավ իր բոլոր գործերից, մենք նայեցինք ծագրված էր որտեղ ծննդոց գրքում, Աստված արեց, ավարտեց ու հանգստացավ։ Եվ այստեղ դարձյալ ասում է, թե չպիտի մտնեմ իմ հանգստի մեջ, արդ որովհետև մնում է, որ մի հանգիստը, մի քանիսը նրա մեջ մտնեն, եւ նրանք, որ սկզբից ավետիքն առան, չմտան, ինչի պատճառով? Անհավատության։ Նրանք, ում ասում նա, հելյաները ասում ձեր հայրերը, որոնք անպատում այդ բարերին առան, մի պատճառ կա, որ նրանք չմտան այդ հանգստի մեջ, եւ դա ի՞նչն է, անհավատությունը։ Բայց մենք, որ հավատացին, մտնում ենք այդ հանգստի մեջ։ Ամեն։ Եվ շարունակությունն ասում է, կրկին ուրիշ օր է հաստատում, այնքան ժամանակներից հետո, դավթի մեջ այսօր կոչելով, ինչպես ասված է, այսօր եթե նրա ձայնը լսեք, մի խստացնեք ձեր սրտերը։ Եվ նա ուղում է իր ժողովրդին, հրեաներին, եղբայրներին, ասում է, այսօր եթե նրա ձայնը լսում եք, մի խստացնեք ձեր սրտերը, նրան խստացեցին, անհավատության պատճառով չմտան հանգիստ, եւ դա ստվերն էր այն հանգստի, որ պիտի գա, հիմա է դու ձեր սրտերը մի խստացնեք, անհավատության պատճառով, որ դարձյալ օրինակին չհանդիպեք, սա ոչ թե ստվերն է, սա կատարյալ հանգիստ է, որ Տերը բերում է, ամեն, նախորդապատկերն է, սա իրականն է։ Հիմա ասենք առաջ եթե տեսնենք, որովհետև եթե Հեսուս նրանց հանգիստ տված լիներ, ապա դրանից հետո նա ուրիշ օրվա մասին չեն խոսի։ Եթե Հեսուս ժողովրդին բերեց Քանանի երկիր, եթե դա հանգստի տեղ է, եթե վերջնական կետն է, ապա Տերը ուրիշ օրվա մասին Դավիթի սաղմոսների մեջ, որ ավելի նա քան Հեսուս ավելի հետո է գրվել, Դավիթի սաղմոսների մեջ չեր ասի մեկ ուրիշ օրվա հանգստի մասին։ Եթե դա լիներ այն հանգիստ, ինչի մեջ Հեսուս բերեց ժողովրդին, այլևս ուրիշ օրվա հանգստի մասին Տերը չէր խոսի։ Բայց ինչ ասում, որտեղ եթե Հեսուս նրանց հանգիստ տված լիներ, ապա դրանից հետո նա ուրիշ օրվա մասին չէր խոսի։ Եվ շարունակությունը, որովհետև հետ գնալուքը։ Ճիշտ։ Ահա ճիշտ է։ Ուրեմն մնում է ինչ։ Մի հանգիստ, կողինի դասա, մի հանգիստ։ Մի հանգիստ։ Աստծո ժողովրդի համար։ Ում համար։ Ասա իմ համար։ Իմ համար։ Ասա կողինի քո համար։ Քո համար։ Լսեք, ձեզանից քանիստ է սիրում հանգստանալ։ Գիտեք, որ այդ հանգստի մեջ ամեն բան պարփակված է, ներառված։ Ինչքան են դուք օգնում կյանքից ամեն ինչի, ձեր ներսի կռիվներից, դատապարտությունից, ամեն բանից, եւ ասում ես, ես մի հատ հանգիստ եմ ուզում։ Եվ ասում այսօր Աստծո ժողովրդի համար մնում է մի հանգիստ, որովհետև նրա հանգիստը մտնողը ինքն է իր գործերից միջալ։ Ինչպես Աստված դատարեց գործերից ծնունդոց գրքի։ Լսեք, այսօր ձեզ պետք չի գործերանել ու անհանգստանալ, ձեր ներսում տալու առնել ու լինել սթրեսի ու անհանգստության մեջ, դադարեք դրանից։ Դուք ասես, բայց իմ խնդիրներն ու իմ դժվարությունները, իմ խնդիրները, մտեք տիրոջ հանգստի մեջ և տվեք Աստծո ձեռքերի մեջ ու կտեսնեք ոնց է Աստված անում ամեն բան ձեր փոխարեն։ Ամեն։ Այսօր քեզ հանգիստ ապրեք։ Ինչքան դու լարվում ես, ինչքան դու մտահոգվում ես, այնքան դու ես դուժում և ինքդ կանգնեցնում ես Աստծո օրհնությունները, որ չգան քո կյանքի մեջ։ Շարունակության մեջ 11 համարը, ուրեմն ինչ անենք, ճանանք։ Լսեք, ամբողջ քրիստոնյայի համար պատերազմը հոգևոր աշխարհի ո՞րն է։ Ճանանք։ Ինչ ասում անի Սատանան, որ դու չմտնես դրա մեջ։ Ասում է, հիմա ճանանք, մեզ ինչ մի ջան կանգնում անելու, այդ հանգստի մեջ մտնելու, որպեսզի ոչ մեկը այդ նույն անհավատության օրինակին չհետևելով, հա, հետևելով չեմ կրի, ճանանք մտնելու այդ հանգստի մեջ։ Լսեք, մեր ամբողջ հոգևոր պատերազմը Սատանային ոչ թե դերսից դեմից չպրտել, բռնելն արդեն պարտված ու մեր ոտքերի տակ է։ Նա ինչ ա ուզում անի, նա ուզում ա խանգարի, որ դու չմտնես այդ հանգստի մեջ։ Նա քեզ ուզում ա խանգարի, եւ մեր ճանքը ինչու՞ ա, որ մենք մնանք հանգստի մեջ։
Իրեզ եմ որ հանգստի մեջ ես նա գալիսա, բա քո երեխայի հետ ինչ կլինի, բա նրա ապագան, բա փողերը վաղավորվա համար, բայց հետո ոնց ա լինելու, բայց երկրի դրությունը գնալու վատանում ա, եւ ինչ ա ուզում բերի քո կյանքում, անհանգստություն, որպեսզի դու դուրս գաս քո հանգստից, որտեղ Տերը մատակարարում ա քեզ, ամեն, Եվ այդ անհանգստությունն ինքը կփակում այն օրնությունները, որ գալիս ա քո դեպի վրա։ Հիմա նաև Եփեսացիս 2-րդ գլխի 4-ից 7 համարները։ Բայց Աստված, որ ինչ է, տեսել եք միտեղ գրված լինի Աստված առատ է բարկության։ Ինչ ասում Եփեսացիս 4-րդ գլխի, ասում ա 4-րդ խոսքը, որ առատ է, ինչով, կողնիտասը առատ ա ողորմության։ Լիքը ողորմություն ունի, առատ ա ողորմության։ Դու չես տեսնի, որ Աստված, որ առատ ա բարկության ու ցասումով, նա ասում ա, ես մի վարկյան բարկացա, բայց հավիտյան։ Ամեն։ Ամեն։ Ու մեր սիրով Աստծուն։ Այո։ Այն էլ իմ բարկությունն ամբողջ արդեն թափեց Քրիստոսի վրա, այսօր բարկության նշուր այնքան չկա, որ թափի երկրի ու մարդկանց վրա, նա հանգստացավ, երբ իմ բարկությունը թափեց որդու վրա և իր ցասում հանգստացավ, ամեն, մի վարկյան կբարկանա, նա որ առատ ա ողորմության, իր ինչքան սիրո, շատ, իր շատ սիրո համար, որ սիրեց մեզ, երբ սիրեց, երբ որ մենք մեռած էինք հանցանքներում, մեռած էինք հանցանքներում, լսեք, դա կատարվեց անկախ քո կամքից, անկախ քո ուզելուց, դա պասիվ ժամանակում նա սիրեց քեզ, առանց քեզ հարցնելու ուզում ես քեզ սիրել, նա սիրեց քեզ, եւ մենք մեր հանցանքներում ենք, մեզ ենթանացրեց Քրիստոսի հետ, շնորհքով ենք ընդունված, շնորհքի մեջ մարդկային գործոնն անգամ չկա, ոչ մի մասնիկ, եւ մենք ինչպես ենք ընդունված, շնորհքով, ինչի, որտեղ նա շատ սիրեց մեզ, ամեն, Հալելույա։ Եվ տեսեք ինչ արեց Տերը։ Նրա հետ մեզ հարություն տվեց։ Ում հետ։ Հիսուսի հետ։ Եվ նրա հետ երկնավորներում նստեցրեց։ Քրիստոս Հիսուսում, Քրիստոսի մեջ։ Ինչ արեց։ Նստեցրեց։ Այն աթոռը կտաս ինձ։ Սա ինչ ա։ Աթոռ։ Դիտեք մենք ինչ ենք արել մեր ամբողջ քրիստոնեական կյանքում, փորձել ենք մեզ համար մի հատ հանգստի տեղ շինենք մեր գործերով, շինել ենք մի հատ ճռճռան և խախու դաթով, և փորձել ենք նստել դրա վրա, հենց նստել ենք, դա փշրվել ու թափել ա, և մեր շինած մխած մեխերն են մեզ վնասել, բայց Աստված այնինչ 2000 տարի առաջ մի տեղ ա պատրաստել մեզ, որպիսի մենք ինչ անենք, ասա նստեք, թե կանգնեք, եվ որ դու նստում ես ինչ ես անում, հանգստանում, լսեք, եվ որ դու նստում ես ինչ ես անում, հանգստանում, ու եվ որ դու նայում ես ու հակարս տեսնում ես, ձերքերը որտեղ որ դու դնում ես աթոռի, նրա վերքերն են, որ խոսում են, այն ամեն բանի մասին, եվ գլուխդ հենում ես այն հենարանին, որ հանգստանա, տեսնում ես նրա ինչը, գլխի շեպսակը, որ վճարված ա քո մտքի բժշկության համար։ Ամեն։ Եվ նայում ես ոտքերին, որտեղ աթոռի մեջ ոտքերդ հանգիստ դրել ես, տեսնում ես նրա ծակված ոտքերը, որ քո համար ա, որ գինը վճարված ա։ Այո։ Ամեն։ Ամբողջությամբ նրա գործով, շնորհքով արված աթոռը, որի մեջ Տերը քեզ նստեցրել ա, որտեղ Քրիստոսի մեջ։ Հոր աչի կողմը, աչի ինչի մասն էր խոսում, շնորհքի, որ դեռ քեզ նստացրեց, իր շնորհքի մեջ, իր որդու մեջ իր աչ կողմը։ Այո, հալելույա։ Ամեն։ Որ նոր եկող դարերում հավիտյան ցույց տա իր շնորհքի գերազանց մեծությունը, Քրիստոս Հիսուսի մեզ վրա ցույց տված քաղցրության, որն ա նրա շնորհքի գերազանց մեծությունը, որ այս նոր եկող դարերում Տերը ցույց ա տալի, թե ուր Տերը քեզ հանեց, ու մեջ և որտեղ նստեցրեց, այ հետ իր շնորհքի գերազանց մեծությունն ա, ով էինք մենք, մեռած մեր մեղքերի մեջ և կորած, բայց Տերը մեզ ենքան սիրեց, որ հանեց, դրեց իր որդու մեջ և նստեցրեց կորած կողքին, ինձ կտաք մի հատ աստվածաշունչ, ոչինչ, այս Քրիստոսն ա,
Ես են դու եք։ Տերը քեզ ինչ արեց, դրեց նրա մեջ։ Նրա մեջ դու մեռավ, նրա մեջ դու հարուցվեցիր, նրա մեջ նա դրեց իր հոր աջ կողքին և թագավոր, ինչպես Տեր։ Հիմա հարցում եմ, ուր ես դու։ Դու ես չկաս, դու նրա մեջ ես։ Քեզ տեսնողը ում ա տեսնում։ Քրիստոսին։ Որտեղ դու նրա մեջ ես, նա քո մեջ է։ Հայրը երբ որ նայում ա քեզ ում ա տեսնում, իր որդուն։ Հայրը կարա իր որդուն երկրորդ անգամ հարվածի։ Ոչ։ Ոչ, նա մեկ անգամ նրան հարվածեց, և նրա հետ մենք նրա մեջ դժոխք գնացին, և նրա հետ միացին հարություն առանք։ Եվ որտեղ ենք հիմա մենք հորաչքով։ Ասում եմ, եթե մենք նրան ուրանանք, նա մեզ չի ուրանա, նա չի կարող ինքը իրեն ուրանալ։ Ո՞վ է քո մեջ, Քրիստոս, ինքը իրան կարա ուրանա։ Ոչ, երբեք։ Ջան։ Ալելույա։ Լավ նա մեր Աստված։ Հիմա հաջորդը, եվ ես ասիս մեր 20, որ Քրիստոսում գործադրեց նրան մեռելիների միջից հարություն տալով, և ի՞ աչքով, ասե, աչքով, ի՞նչ արեց, կանգնեցրեց, որ գործանենք, նստեցրեց, որ հանգստանանք։ Նա մեր հոր աչքովը նստեցրեց երկնավորներում, ի՞նչ էին անում քահանաները տաճարում ամեն օր, գործ, զոհեր էին անում, պատարակներ էին անում ամեն օր։ Եվ այսօր դու ինչպես թագավոր ու քահանա նրա մեջ ինչ ես անում, նստած ես, որովհետև Քրիստոս ինչ արած, նստած է։ Դու որտեղ ես Քրիստոսի մեջ, եթե նա նստած է, ինչու ես դու կանգնել։ Ամեն, ամեն։ Եթե դու նրա մեջ ես, հանգստացի նրա մեջ, նա արդեն ամեն բան արել ու կատարել քո համար։ Քեզ անհանգստանալ պետք չի, քեզ պետք է մի բան հավատալ և խոսել, ու տեսնել այն ամենը, ինչ արել ա աջի վրա։ Ասում նաև Պողոս ասում է իր եղբայրներին, հրեաներին, նրանք չհավատացին և չմտան այդ հանգստի մեջ։ Նաև հանգարծ ես օրիգինալ հանգիստ նաև է, նա օրիգինալը չէ, նա օրինակն էր նրա, որ պիտի գա։ Եթե նրա մեջ չմտան անհավատության պատճառով, սրա մեջ նույնպես կարող են չմտնել անհավատության պատճառով։ Բայց մենք, Աստծո ժողովուրդս, հավատացին, դրա համար էլ մտնում ենք Քրիստոսի մեջ։ Ամեն։ Ո՞ւր ես դու։ Քրիստոսի մեջ։ Քրիստոսը հիմա հոգսան։ Ոչ։ Ունի պրոբլեմներ, դժվարություններ։ Ինչ անում ինքը։ Հանգստանում է տիրոջ մեջ։ Ուրեմն ինչ պիտի անենք մենք։ Հանգստանում նրա մեջ։ Ամեն։ Որտե՞ղ։ Որաչկով է։ Երկնավորներում որաչկով է նստած և հաջորդ համարը։ Ամեն իշխանությունից, պետությունից, զորությունից, տերությունից վեր և ամեն անունից, որ անվանվում է, ոչ միայն այս աշխարհում, այլ նաև հանդերձյալում։ Ում մասին ա գրում Քրիստոսի։ Ինչից վեր, ես ամեն բանից վեր։ Իսկ ուր ես դու։ Նրա մեջ։ Ուրեմն դու ինչից վեր, ես ամեն բանից վեր։ Ես ամենից վեր։ Ամենից վեր։ Դու ասես, ես այստեղ եմ, բայց քո դիրքը որ մեջ է, երկնքներում։ Ամեն։ Դու երբ նա Երուսաղեմի քաղաքացի ես, հաջորդ համարը։ Եվ ամեն բան հնազատեցրեց նրա ոտքերի տակ։ Ո՞ւմ ոտքերի տակ։ Քրիստոսի։ Դու ո՞ւր ես։ Քրիստոսի։ Ուրեմն ո՞ւմ ոտքերի տակ։ Իմ ոտքերի տակ։ Լավ, նա չի աստորկոս։ Ամեն։ Եվ նրան գլուխ դրեց եկեղեցու բոլոր բաների վրա, որ է նրա մարմին այլելումը, որ ամենը ամենի մեջ ինչ անում, ամեն բան ամենի մեջ լրացնում է։ Նրան գլուխ դրեց եկեղեցու։ Լսեք, հիմա հարցում եմ, քո գլուխը առանձին է քո մարմինից։ Ոչ, քո գլուխն ու մարմինը նույն մատերիալից են։ Իհարկե։ Հա՞։ Լսեք, կարո՞ղ է գլուխը ուրիշ մատերիալից լինի, մարմինը ուրիշ։ Ոչ։ Ինչպիսին է Քրիստոսը, այդպես է մարմինը։ Ամեն։ Ամեն։ Ինչպիսին, որտեղ գլուխն, այնտեղ է մարմինը։ Ոչ կարո՞ղ է գլուխը նստած լինի հոր աչքովի, մարմինը երկրի վրա լինի ցածր դիրքում, դառնալին է։ Դու նստած ես հիմա այդ աթոռին, քո գլուխն էլ այդտեղ, քո մարմինն էլ այդտեղ։ Ամեն։ Երբ կնստես գետնին, քո գլուխն էլ այդտեղ կլինի, մարմինը էլ այդտեղ։ Բայց հիմա դու որտեղ ես։ Աթոռի վրա, չէ՞։ Քո գլուխն էլ այդտեղ է։ Ուրախ Հիսուսը, որ աչքով մի գլուխը նայեր, մարմինը մենք ենք։ Տողնուս մենք իմանանք, այդ մարմիններ, գլուխներ ինքն է, որտեղ այսօր ով է քո մեջ, Քրիստոսն է քո մեջ։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Պողոսն ասում է, այլևս ոչ թե ես եմ ապրում, այլ Քրիստոսն ապրում իմ մեջ։ Ամեն։
անստետարար։ Սատանան ուզում է քեզ հանգստից հանելով թուլացնել։ Քեզ հանգստից հանելով թուլացնել։ Դա է իր միակ զենքը, որ կարող է քրիստոնյաներին թուլացնել։ Ինչ անի, որպեսզի գա անհանգստություն գցի քո սրտի մեջ, եւ դու սկսես հոգսերով բեռնավորված մտածես դրա մասին, եւ զրկվես այն բոլոր քեզ վրա թափող օրնություններից, որ Աստված ուղարկել է քո կյանքի վեր։ Հիմա նայեք Ելից 17, 8 եւ 14 համարները նա շատ հետաքրքիր դեր ուշադիր եք։ Եվ Ամալեկը եկավ ու Ռափիմի դուրս Իսրայելի պատերազմեց։ Դա գիտեք որտեղ նա, երբ որ եկավ պատերազմելու ժողովուրդն ասեցին ինչ անեն, ինչ անեն, Աստված Մոսեսին ասեց՝ «Հետ ձեռքերը բարձրացնես, Իսրայելը կհաղթի»։ Հենց իջեցնես Ամալեկն էր հաղթում։ Եվ երբ որ ինքը հոգնեց իր ձեռքերը բարձրացնելուց քար դրեցին, նա նստեց եւ երկու հոգի իր ձեռքերը բարձրացրեցին, եւ ինչքան բարձրացած պայցին այնքան Իսրայելը հաղթեց։ Գիտեք ինչ է նշանակում Ռափիմին հանգստի տեղ։ Որտեղ էր Իսրայելը հանգստի տեղում, հանգիստ էր իր համար։ Գիտեք ինչ է նշանակում Ամաղեկ քեզ գործի դնող ջանքերդ քամով։ Ինչ անում Սատանան, ում խորհրդապատկերն Ամաղեկը։ Սատանին գալիս է քեզ ինչ անի, գործի դնի, որ քեզ թուլացնի։ Քեզ գցում են քո ներսի կրիվների մեջ, մտահոգության ու հոգսերի մեջ, քեզ հանգստից հանում է, որ քեզ թուլացնի։ Իսկ դու որտեղ ես Ռափիմի դու, հանգստի տեղում, որ աչքովը Քրիստոսի մեջ, նա քեզ ոչինչ անել չի կարող, եթե միայն քեզ հանգստից չհանի։ Եվ հիմա նայեք, ինչ ասես Տերը հաղթանակից հետո Աստված Մովսեսին։ Եվ Եհովան ասաց Մովսեսին, սա գրի գրքում հիշատակի համար, Հեսուի ապրանքը գցի, ում խորհրդապատկերն է Հեսուն, Քրիստոսի։ Հիմա նայես, որ Ամաղեկի հիշատակը երկնքի տակից բոլորովին պիտի ջնջի։ Ամեն ջան, ում հիշատակը Ամաղեկի, ով էր Ամաղեկը, Սատանային, ինչ արեց մեր Քրիստոսը, այդ ջանքերը թուլացնողը ու մեր գործի դնող ու մեր թուլացնողի հիշատակը ջնջեց, որովհետև մեզ բերեց ու բերեց իր մեջ ու իր հանգստի մեջ, որ այն Ամաղեկը ոչինչ չի կարող անել մեզ, երբ որ մենք գիտենք ով ենք մենք Հիսուս Քրիստոսի մեջ։ Հալելույա։ Մեկ-մեկ ամեն ասեք։ Ամեն։ Շատ շատ։ Աստեք առաջ Եբրայցի 3-րդ գլուխը, դու օրհնվում ես։ Ամեն։ Նայեցեք եղբայրներ, մի գուցե ձեզանից մեկում անհավատության չասիր լինի, որ անհավատանի կենդանի Աստծո դեմ։ Պողոսն ասում Եբրայցիների, նայեք, հանկարծ ձեզանում անհավատության ինչպիսի սիրտ լինի, չասիր, ինչպես այդ բառը հիմա նայեք հունարենում։ Հունարենում չասիրտը պոներոս, որը նշանակում է համար առաջին թարգմանության լի ջանքով գործելով, երկրորդը չար եւ խորամանկ։ Ուրեմն չարսիր ինչպիսին լի ջանքով եւ գործով անհանգստության ինչ անեմ։ Լսի ինչ անում Սատանան, որ ասում է ձեզանում չարսիր չլինի, այսինքն լի ջանքով եւ գործով այդ ժամանակ նա կարողանում քո վրա կամ քեզ ջլատել, թուլացնել ու գցել հանգստից։ Տեսնում եք չարսիր ամենաառաջին թարգմանությամբ ինչ է նշանակում։ Սիրտը լի ջանքով, այսինքն է բացասական առումով ջանքով գործերը, որ դու ասես ինչ անեմ, ոնց անեմ, բայցի ոնց կլի բաղողը, բայի մերը, ինքը բաղապագան, բա իմ կյանքը ոնց կլինի, բա աշխատանքը, բա Հայաստանի վիճակը, լսեք, հանգստացեք տիրոջ մեջ։ Ամեն։ Ամեն։ Ջանքով լի սիրտը քանդում է այն պաշտպանությունը, որ դու ունես։ Այդ ջանքով, գործով, անհանգստությամբ, սթրեսով, դեպրեսիայով լի սիրտը քանդում այն պաշտպանությունը, որ դու ունես, եւ սկսում է քո կյանքի վրա գալ այն ամեն բաները, ինչ չէիր սպասում։ Հիմա նայեք հաջորդ համարը։ Հոբի մեջ։ Հիշում եք հոբի կյանքը, ինչի մեջ էր եւ ինչի հասա։ Ինչքան երեխաներ ու հոտեր անասուններում էր եւ հանկարծ հավասարվեց զրոյի, հիվանդության մեջ մոխրի վրա նստած։ Եվ շատերն ասում են՝ գիտեք, որն է պատճառը հոբի այս անհաջողության սա է։ Դու գիտեք հոբանում ինչ է նշանակում, նոյ ինչ է նշանակում։ Հանգիստ։ Հո, էլի երեք տակ, նոյ, հանգիստ, հո, նշանակում հարածված, անհանգիստ։ Լսեք, որովհետև այն երկյուղալի բանից, որ վախենում է ինձ հանդիպեց,
Ինչի՞ս որ սпасում է հասակից։ Եվ ասում եք, այն ինչից ինքը վախենում է եկավ իր վրա, եւ դա է պատճառը, որտեղ ինքը վախեցած իր վախեցած բաները եկավ իր վրա։ Դա չի պատճառը, դա հետևանքն է։ Նայեք ո՞նն է պատճառը։ Իմ առաջ գնա։ Ոչ խաղաղություն է, ոչ հանգստություն, ոչ էլ հանդարտություն։ 1, 2, 3, ոչ ես ունեմ, ոչ ես ունեմ, ոչ ես ունեմ, եւ ինչ նա եկել հարթողում եկել։ Լսեք, նրանք պատկերացնեք հոբիկյանը, ինչ էր անում ինքը ամեն օր, անհանգստությունից դրված։ Կարող է այսօր երեխեքս մեր կործեցին մի բան էլ զովանեն։ Կարող է, լսեք, ինքը չուներ հանգիստ։ Ամբողջ իր կյանքը սթրեսով լի կյանք է։ Ամբողջ իր ժամանակը ինքը մտածում է, «Բա երեխեքիս համար զովանեմ»։ Կարող է հիմա խնջուկ է կան արել, մի սխալ բան են թույլ տվել, ու իրանք չգիտեն իրանք համար զովանեն։ Ու իր կյանքը ինչով է լի, անհանգստության։ Եվ քանի որ չունեն խաղաղություն, չունեն հանգիստ, չունեն հանդարտություն, վրդովում է այդ բոլոր բաները եկավ իր կյանքի վրա։ Լսեք, երբ որ դու կորում ես քո խաղաղությունը, քո հանգստությունը, հանդարտությունը, այն ժամանակը գալու վրդովումը։ Ամեն։ Իսկ դեր ինչի մեջ ամես բերել, հանգստի մեջ, որ մենք վստահենք նրան։ Կմի գուցե քո երեխաները հեռուներ դիտեղում բարեկամներ ունես, լսեք, երբ աղոթք եք անում, վստահեք Տիրոջը, Աստված անում է ձեր փողը։ Ամեն։ Դուք չեք կարա ձեր ձեռքը մեկնեք ու հասնեք կիլոմետրներ անգամ, բայց կարող եք ձեր շնորհքի գողության աղոթներով տալ Տիրոջ ձեռքերի մեջ եւ վստահեք, որ Աստված այդ ամեն բանը անում է։ Ամեն։ Հիմա ասենք առաջ, Եբրայ, երբ դու ես բռնում, նա բաց է թողնում։ Երբ դու բաց ես թողնում, նրա ձեռքը բռնում։ Լսեք, երբ դու ես բռնում քո երեխեքին, ես եմ պահում, եթե բաց թողնեմ, գիտես իրանց կյանքի իշքը, լսեք, Աստված քո դեմը բռնում ես, կարում ես բռնի, նա բաց է թողնում։ Բայց երբ դու բաց ես թողնում, ով է բռնում, Աստված է բռնում։ Ամեն, բաց ես թողնում եւ հանգստանում ես։ Ասես թե դադարում եմ անհանգստանալուց, հազնում եմ իրան քո ձեռքերի մեջ, իմ ընտանիքի, իմ առօրյան, իմ կյանքի ամեն բան։ Դու կարող ես ամեն բան անել ու պահել ու պաշտպանել։ Ամեն։ Հիմա մի օրինակ նայեք, որ շատ հետաքրքիր է եւ շատ պատկերավոր ցույց է տալիս բոլոր օրգանիզմները, բժշկությունը, հաջողությունը, որ գալիս է մեր կյանքի մեջ։ Տեսնում եք այս մարդու, այս մեր օրինակ, այս պարտի վրա վերևը գրած է օրգանիզմներ, բժշկություն, հաջողություն, ֆինանսական օրգանիզմ եւ ամեն բան, ինչ Աստված Քրիստոսի մեջ նրա շնորհքով մեզ տվել է։ Եվ մենակ մեկը, որ այս բոլոր բաները պահում է, որ իր գլխի վրա չթափի, այդ գիտեք ու ձերքն է։ Այդի մեր ձերքն է։ Եվ երբ դա սխում, երբ մենք անհանգստանում ենք, երբ մենք անհանգստանում ենք, այսպես մենք ինքներս փակում ենք, որ օրհնությունները չգան մեզ վրա։ Մեր անհանգստությունը դառնում է պատճառ, որ այդ բոլոր օրհնությունները դադարեն գան մեր կյանքի մեջ, որտեղ փորձում ենք մենք անել։ Եթե փորձում ենք մենք բռնել, Աստված բացատրում է։ Դե բռնել ես, խնդրեմ։ Հիմա նայեք հաջորդը։ Եթե դու բաց ես թողում, ի՞նչ ա կատարվում քո հետ։ Նայեք, բաց ես թողում, ի՞նչ անում, օրհնությունները թափում են քո վրա։ Սխում ես, ի՞նչ ա լինում, դադարում են։ Բաց ես թողում, ի՞նչ ա լինում, օրհնությունները գալիս քո վրա։ Հալելույա։ Ամեն։ Երբ դու բաց թողում, երբ դու նրա հանգստի մեջ ես, երբ դու անհանգստության մեջ ես, դու ինքդ կանգնեցնում ես այդ օրհնությունը, երբ դու հանգստի մեջ ես, օրհնությունները գալիս են քեզ։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Աստված ուզում է, որ դու օրհնված լինես։ Այո, թափում է օրհնությունները, այո։ Ո՞վ է մենակ դրան խանգարողը։ Մենք ենք մեր անհանգստության։ Նա ապահով է մեր հանգստին, որդում է, որ հանգստանան եւ բայլեկան բոլոր օրհնությունները, որ գալիս են մեր կյանքի մեջ։ Հիմա ասենք առաջ, թե պատասխանատու լինես ամենասուրբ եւ պատասխանատու բանն այն է, որ մնաց ուր նրա հանգստի մեջ։ Լսեք, դու պետք է պատասխանատու լինես ամենասուրբ եւ պատասխանատու բառը, նայեք, սրբությունն ու հանգիստը կապված իրար, ամենասուրբ ու պատասխանատու բանն այն է, որ ի՞նչ անես, մնաց նրա հանգստի մեջ։
Լսեք, դուք եք վերցնում պատասխանատվություն ձեր կյանքի համար, մնալու նրա հանգստի մեջ, արդեն Աստված ամեն բան ապահովել է։ Հիմա դու աթոռի վրա նստած հանգիստ ես։ Լսի, դա քո համար ապահովված է, հայու։ Եթե հիմա կանգնես կամ կներեք, այնտեղ չոքած քարոզը լսեք ու անհանգիստ, ես մեղավոր եմ դրանում, ապահովված է ամեն բան ձեր հանգստի համար, ճիշտ է։ Դրա համար դու որոշում ես նստես ու հանգստանես, ոչ թե պրպզես, կներեք ու հոգնես, կամ կանգնես ու գործ անես։ Դրա համար վերցու այդ պատասխանատվությունը քո կյանքում, ջանա մտնելու նրա հանգստի մեջ եւ լինես խաղաղ։ Եվ հաջորդ համարը նաեւ Եբրայցի 4:9-10։ Ուրեմն, վերջի խոսքերը, մնում է մի հանգիստ Աստծո ժողովրդի համար, որովհետև նրա հանգիստը մտնողը ինքն է իր գործերից դադարում է, ինչպես Աստված դադարեց իր գործերից։ Ամեն։ Ուրեմն մնում է մի հանգիստ, կողիտ ասա մի հանգիստ, ում համար Աստծո ժողովրդի համար, ինչ է մնում հանգիստ, եւ ասում է, որովհետև նրա հանգիստը մտնողը ինքն է իր գործերից դադարում է, ինչպես Աստված դադարեց իր գործերից։ Ամեն։ Լսեք, մեզ ինչ է պետք դադարել գործերից եւ մտնել հանգստի մեջ։ Ես հիշում եմ, որ մի օր զոհանջետներից դուրս էի գալի, ինքը մի հիշի, ասի, գիտեք Աստված մեզ համար ինչ է պատրաստած, դες մեզ ինքո բազկաթոռը, Աստված հիշում ես դրան գոտ, ասի, Աստված այդտենց փափուկ հանգիստ Քրիստոսի մեջ տեղ է պատրաստել, փոխանակ ունենք գնալ նստել հանգստանալ, մենք կանգնած գործ ենք անում եւ անհանգստանում ենք, եւ մեր ուժերը ջլատվում են եւ մենք թուլանում ենք։ Լսեք, երբ որ դու լիքը գործ ես անում, ինչի կարիք ունես, հանգստի չէ, երբ որ հանգստանում ես, ինչն ա վերականգնում, քո ուժերը։ Լսեք, Սատանը որ գալիս է քեզ հանգստից անում ա, որպեսզի ինչ անի, քո ուժերը ջլատի, հոգնածնի քեզ, ու երբ որ դու հոգնած ես, դու ոչ մի բանի դեմ չես կարող ընկալել ու տեսնել, ով ես դու Քրիստոսի մեջ։ Երբ ինքը քո հանգստի տեղից անում ա, քեզ անհանգստացնում ու թուլացնում ա, որտեղ ես դու ուժը նրա հանգստի մեջ։ Ամեն։ Ամեն։ Որտեղ ես զորությունը վերականգնվում նրա հանգստի մեջ։ Որտեղ ես բժշկությունը արտահայտվում քո կյանքի մեջ, նրա հանգստի մեջ։ Ամեն։ Այո։ Որտեղ են ֆինանսական օրդությունը ստում գալ քո կյանքի մեջ, նրա հանգստի մեջ։ Երբ որ անհանգստանում ես, դու ինքդ փահում ես այդ օրդությունները։ Երբ հանգստանում ես, տեսնում ես, ոնց որ ուզում ես դիլիատրի առաջ ինքը քեզ հողացնում ա, հա, հանգստանում ես, Տերը սկսում ա հոգալ քո կարիքները եւ սկսում ա մատակարարել քո կյանքի մեջ բոլոր օրդությունները Հիսուսի նամին։ Ալելույա։ Ուրեմն ջանանք, ինչ անենք, ջանանք, մեզ մի ջանք է մնում անելու, ջանանք այդ հանգստի մեջ մտնելու, որպեսզի ոչ մեկը այդ նույն անհավատության օրինակին դերերից չընկնի։ Հիմա դու լսում ես այս խոսքերը, նրանք ովքեր մեզ դիտում են, դուք լսում եք, ընդդությունը ձերն է, հավատակ մտնեք այդ հանգստի մեջ, թե չհավատակ ու գործ անեք։ Այո։ Պողոսն ասում է ժողովրդին, հրեաներին, նայեք, դուք օրինակ ունեք ձեր աչքերի առաջ արդեն մի հատ, ինչ արեց Իսրայելը, նա անհանգստացավ, նա մտածեց այս ուրա բերեմ ես Աստված, այնտեղ ավելի լավ էր, բա ոնց ենք անելու, նրանց ինչ է պետք, նրանք պետք է հանգստանային Տիրոջ մեջ, ամեն բաները անող Աստված է, նրանց ոչ ուտելու, ոչ հագնելու, ոչ մի բանի համար անհանգստանալ պետք չէ, 40 տարի իրանց շորերը իրանց վրեն չմաշեց, իրանց կոշիկներն ու շորերը իրանց հետ մեծացան, դա Աստծո շնորհն է, որ իրանց վրա է, դա Աստծո հանգիստն է, որ Աստված իրանց պահում է, երկնքից մանանա էր տալիս, միս էր տալիս, ջուր էր տալիս, նրանց ինչ է պետք, վստահի Տիրոջը, որ Տերը բերել ա, Տերն էլ կհասցնի Տեր, բայց անհավատության պատճառով 20 տարեկանին բոլորը մահացան անապատում հեռացան գան, ինչի պատճառով, չհավատացին, որ Տերը ասել ա, Տերն էլ կանի, ամեն։ Հիմա ընտրությունը ձերն ա, հավատում ես, մտի նրա հանգստի մեջ և կտեսնես նրա օրդությունը, եթե դու լսում ես ու հավատում ես, ու երբ դեռ դու չունես Քրիստոսին քո կյանքի մեջ, ասա Տեր, շնորհակալ եմ, որ իմ մեղքերը ներված են, շնորհակալ եմ, որ գինն արդեն վճարված է, որ դու ինձ տեսնում ես ինչպես մաքրված ու սրբված, ես իմ կյանքը հասնում եմ քո ձեռքերի մեջ, Հիսուս, դու ես իմ Տերն ու իմ Աստվածը, որոշում եմ այսօրվանից մտնել քո հանգստի մեջ
Եվ վստահվում եմ, որ դու հոգում ես իմ համար, իմ ընտանիքի ու կյանքի համար, եւ ես կտեսնեմ այդ հրաշքներն ու զորությունները կյանքում, եւ ես հանգիստ եմ։ Ամեն։ Ալելույա։ Ալելույա։ Արդյոք եկեք ծառայենք Տիրոջը։